Հայրենակիցներ, ամբողջական ելույթի և մեր հետագա քայլերի մասին է խոսելու Արցախի Հանրապետության Պետական նախարար Գուրգեն Ներսիսյանը։ Խնդրեմ, պարոն Ներսիսյան։ Ողջույն Արցախ, ողջույն հերոսական ժողովուրդ, այսօր արցախցին ելել է ոտքի, որպեսզի հայտարարի, որ բավ է, Ադրբեջանը և Արցախը ուզում են աշխարհը, ուզում են Արցախը դարձնել զոհասեղան, որի վրա դրված է մեր հայրենակիցների, մեր երեխաների կյանքը, և մենք դա թույլատրել չենք կարող։ Եթե 2022 թվականի դեկտեմբերի 12-ից Արցախցին ստիպված էր թերսնվել, եթե մեր երեխաները, մեր տարեցները, առողջական խնդիրներ ունեցող մեր քույրերն ու եղբայրները, ծնողները հարկադրված էին անցնել ծանրագույն կենսական դժվարությունների միջով, ապա 2023 թվականի հունիսի 15-ից ժողովրդին կանգնեցրել են ֆիզիկական գոյությանը սպառնացող վտանգի առջև։ Գրեթե մեկ ամիս է, ինչ Արցախը ապրում է իր ներքին ռեսուրսների հաշվին։ Գրեթե մեկ ամիս է, այդ ընթացքում մեր բոլորիս համատեղ ջանքերով փորձել ենք իրավիճակը պահել այնպես, որպեսզի Արցախի շրջափակման այս ծանրագույն հետևանքները նվազագույն ազդեցություն ունենան Արցախցու վրա։ Հույս ունենալով, որ ամենակարճ ժամկետում միջազգային հանրությունը, Ռուսաստանի Դաշնությունը, Հայաստանի Հանրապետությունը վճռական քայլեր կձեռնարկեն այս մահաբեր աղետի ընթացքը կանգնեցնելու համար։ Բայց պարզվեց, որ բոլորը ընդամենը դիտորդի կարգավիճակով կողքից հետևում են այդ ամենին։ Սիրելի հայրենակիցներ, այսօր իրավիճակն արդեն օրհասական է, իսկ յուրաքանչյուր վաղվա օրը լինելու է ել ավելի ծանր ու դժվար։ Այսօր արդեն կան բազմաթիվ առողջապահական խնդիրներ, բազմաթիվ համայնքներ հաջորդաբար զրկվում են խմելու ջուր ունենալու հնարավորությունից, մայրաքաղաքից հեռու գյուղական համայնքների բնակիչները դարձել են գերիներ և շատերի հետ շրջկենտրոնների ու մայրաքաղաքի հետ միակ կապը հեռախոսազանգն է։ Շուշիի շրջանի մեր գյուղերի բնակիչները դարձել են պատանդ իր ծայրահեղ բոլոր դրսևորումներով։ Սկզբնական շրջանում կրճատվել, իսկ հիմա դադարեցվում են միջհամայնքային հասարակական երթերը, մանկապարտեզներում երեխաները գրեթե չեն սնվում, հիվանդանոցներում հիվանդներին տրվում է չնչին քանակի սնունդ։ Օրեր անց չեն աշխատելու շտապ օգնության մեքենաները, մարդիկ ունենալու են տարական դեղորայքի ու բժշկական օգնության հասանելիության խնդիր։ Եվ հիմա հարց եմ ուզում ուղղել միջազգային հանրությանը, Հայաստանի Հանրապետությանն ու Ռուսաստանի Դաշնությանը։ Ձեզ ինչ է անհրաժեշտ, ինչին եք դուք սպասում, ուզում եք այս հրապարակում ամեն օր մենք մարդկանց դիակներ ունենանք, որ արձագանքեք։ Ուզում եք օրեր առաջ մեր երկու մանկահասակների մահվան դեպքի կրկնություններ, որ խելքի գաք։ Եվ ես ձեզ ձեր բոլորի անունից ասում եմ, բավական է։ Արդեն երրորդ տարին է Արցախցին համբերատար կրում է ամենատարբեր բնույթի տառապանքներ։ Ամեն օր մեր մայրերն ու քույրերը արցունքները թաքցնելով նայում են իրենց երեխաների աչքերին և պատասխանատվության տակ խեղդվելով ընտրություն անում և ամեն անգամ անվերապահորեն ընտրում հայրենիքը մեր Արցախը։ Մենք 3 տարի է ուշի ուշով հետևում ենք աշխարհի այս կամ այն կետում կազմակերպվող հանդիպումների արցունքներին, հետևում ենք, թե ինչպես են միմյանցից խլում այս կամ այն քննարկման հարթակը, նախաձեռնությունների պայքար տանում, միջնորդական ջանքերի մարտեր վարում։ Հետևում ենք, բայց ոչ արդյունքն ենք տեսնում, ոչ ազդեցությունն ենք զգում։ Իսկ երբ այդ հանդիպումներում հանկարծ առաջանում են տարաձայնություններ, անհամաձայնություններ և հարկ է լինում որևէ մեկի վրա ճնշում գործադրել, ապա մուրճի ողջ հարվածը իջնում է Արցախցու գլխին։ Եվ նորից ձեր բոլորի անունից ուզում եմ գոռալ, բավական է։ Բավ է Արցախցուն դարձնել ձեր հարաբերությունների կառուցման և հակադրությունների կարգավորման մանրադրամ։ Բավ է մեր ժողովրդի կյանքի հաշվին խոշոր քաղաքականությունների արևմուտք Ռուսաստան հակամարտության վարումը։ Մենք արդեն հասել ենք եզրագծին և այլևս մեր համբերության ու զրկանքների հաշվին ի վիճակի չենք ձեզ ընձեռելու քաղաքական մանևրներ կատարելու հնարավորություններ։